Сталайн, Амовджуж, Патмаканах Пюриц. Уважаемые коллеги, как всем хорошо известно, Россия традиционно, так скажем, еще если заглянуть в историческую составляющую, всегда уделяла внимание. Հարգելի գործընկերներ, ինչպես հայտնի է բոլորին, Ռուսաստանն ավանդաբար, այսպես ասեմ, եթե նայենք պատմական բաղադրիչին, միշտ հնագույն ժամանակներից ուշադրություն է դարձել այս ուղղությամբ կայունությանը եւ աջակցել է մեր հայ բարեկամներին հայ ժողովրդի անվտանգությունն ապահովելու հարցում։ Ինչ վերաբերում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, այսօր էլ մենք անում ենք ամեն հնարավոր բան Երևանի եւ Բաքվի միջև հարաբերությունների համալիր եւ համապարփակ կարգավորման հասնելու համար։ И Азербайджан, и Армения в недавнем прошлом, так же как Россия, все мы входили в единое государство. Միանգամից կուզեմ ընդգծել, բոլորի համար հասկանալի է եւ ակնհայտ, եւ Ադրբեջանը եւ Հայաստանը, այնպես ինչպես Ռուսաստանը, ոչ վաղ անցյալում Միացյալ Պետության մաս են կազմել։ Մենք հսկայական կապեր ունենք թե Երևանի եւ թե Բաքվի հետ եւ հնարավոր չէ դա հաշվի առնել։ Անշուշտ մենք բոլորս բավականին բարդ իրավիճակում ենք, բայց մենք իհարկե չենք կարող մի կողմ քաշվել Ռուսաստանի համար մերձավոր պետությունների միջև խնդիրներից եւ հակասություններից եւ մշտապես պատրաստ ենք նպաստել դրանց խաղաղությանը։ Եւ ընդհանուր առմամբ մենք անկասկած շահագրգռված ենք, որ Անդրկովկասը լինի հանգիստ եւ Каюн заргацох тараца шерджан. Единственным возможным и реалистичным путем к миру может быть путь, который проложен через неукоснительное соблюдение сторонами всех. Каскас чека вор хаагутсян танов мия кнаравор е вирате сакан чанапара карогелинел мия ина индепум ет когмере анше горем пахпанен русастани хаястани е бадербежани арашнокнери хайтни хамате хайтарарутсунери болор друитнере. Има дранг болоро чем тварки. Хай адербежана кан сахмани сахмана затман транспорта ин хагор тактутсунери апашорджа пакман хуманитар харцери лутсман чанапарин хенц айт хамадзайнутсунери хете вогакан ираканасман арчункуме хенаравор хаснел хаястани е бадербежани мич. Много раз мне говорили, и я так понимаю, что Մենք Հայաստանի վարչապետի հետ այդ մասին բազմիցս խոսել ենք եւ ես այսպես եմ հասկանում, որ մեր գործընկերը դրա այդ լիովին համաձայն է։ Հարցն այն է, ինչպես գտնել այդ լուծումները։ Այդ ամենը հեշտ չէ, բայց դրան կարելի է գտնել միայն այս ճանապարհով։ Հետագայում դա թույլ կտա նաեւ հասնել խաղաղության պայմանագրին։